Երեք ձև, ինչպես պետք չի պատասխանել կոմպլիմենտներին, մանավանդ երբ այդ կոմպլիմենտը ես եմ ձեզ անում։ Գնյաց։ Երրորդը, երբ ես ձեզ կոմպլիմենտ եմ անում, ասում եմ, օրինակ, «Վայ, ինչ սիրուն ես այսօր», կամ առհասարակ, կամ մազերդ, աչքերդ, քիթդ, պրոշդ, ոտդ, բութդ։ Հենց այդ նույն պահին պետք չի անմիջապես մի 800 հատ կոմպլիմենտ ինձ անել։ Ես չեմ ասում ինձ տհաճ ա, բայց պարտավոր չեք։ Հասկանում եմ, որ ես էլ եմ շքեղ, միշտ։ Կարեք այդ պահին չանեք այդ կոմպլիմենտը։ Կոմպլիմենտը արժեզրկում եք։ Երկրորդ, եթե ես ձեզ կոմպլիմենտ եմ անում ու ի պատասխան լսում եմ, «Գիտեմ»։ Ինչը գիտես։ Գիտես, որ հեսա քիթդ եմ կոտրելու, գիտես, որ հեսա կարամ մազերդ պրճոկեմ, գիտես, որ հեսա կարամ փորիդ մի հատ հագցնեմ, ինչը գիտես, դու էդ ասա ինձ, որովհետև ուրիշ բան դժվար իմանաս։ Եվ առաջին տարբերակը, որը երկրորդից էլ ավելի վատ է, երբ ես կոմպլիմենտ եմ ձեզ անում ու դուք ուխմылկայով սենց ինչ-որ բան եք անում, կամ աչքերն եք ֆռացնում 800 աստիճան, ո՞վ եք դուք, ո՞վ եք դուք, ո՞ր շնորհքության գագաթնակետն եք դուք, այսքան բան, всё։ Հուսամ օգնեցի բոլորիդ, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել իմ Instagram-ի ալիքին։ Bye bye։